2015 թվականի մարտ ամսվա 4-րդ օրը Բացենյակում բացվեց բարի առավոտ, թող այս առավոտն իր հետ միայն բարին բերի, բարի լույս բարեկամներ։ Բարի լույս երի հեռուստատիտողներ, հուսան գարունը իշխեղությամբ իր գեղեցկությամբներ խուժել է նաև ձեր բնակարան, ձեր հոգի, ձեր կյանք և կարողացել է այնտեղ արթնություն բերել ձմեռվան իր հից, թմրածությունից հետո։ Բարի լույս և բարի առավոտ բոլորին։ Եվ մենք ուզում ենք այս բաժնում, հենց առաջին բաժնում ձեզ ներկայացնել սպորտաձևեր կամ մարմնաձևեր, որոնք մարմնամարզության կերպեր, որոնք կարող են շատ օգտակար լինել մեր առողջության համար, հենց գարնանը։ Եվ դրանից առաջինը հեծանինը, հեծանի վայրը արթնացնում է մարմինը, զգացնում շարժողական համակարգը, ձգում ոտքերը, բացի այդ շատ լավ միջոց է ավելորդ ճարպերից ազատվելու համար։ Այո, շատերը փնտրում են ինչպես միջոցներ ազատվել ճարպից, հեծանի վայրը հրաշալի միջոց է, ինչքան էլ անհավատալի թվա հեծանի վայրը օգնում է նաև տեսողությանը և որ մարդը լարված անդադնայում է, առաջ քշելով, վարելով հեծանիվը, այդ ժամանակ աչքի մկաններ նույնպես մարզվում են։ Այսքանը հեծանի մասին։ Գարնանը հատուկ սպորտաձևեր գոյություն ունեն և հատուկ միջոցներ, որը ավելի լավ են ազդում, քան այլ տարբերակները։ Դրանց թվում նաև Էդգարը նշեց իհարկե առաջնայինը հեծանիվն է, բայց անվավոր չմուշկները երկրորդ հորիզոնականում են գտնվում բարեկամներ։ Եվ այսպիսով, եթե դուք ուզում եք նիհարել և շատ ու շատ կալորիաներից զերծացվել, ուրեմն պետք է ընտրեք հենց անվավոր չմուշկները։ Եթե օրական անվավոր չմուշկներ չեք 1 կիլոմետր և 4.5 րոպե արագությամբ, ապա արդյունքում բավականին շատ կալորիաներ կայրեք։ Եվ ամենակարևորն է, որ այս քանակությունը թույլատրվում է բոլոր տարիքային խմբերին և բոլորի մոտ իսկապես կարող է նպաստել, որպեսզի ճարպային կուտակումներ օրգանիզմը չունենա։ Հաջորդ հորիզոնականը զբաղեցնում է վազքը, այն ամենատարածված, բայց ամենաէֆեկտիվ և օգտակար միջոցներից մեկն է, նա նույնպես նիհարելու համար հրաշալի միջոց է, սիրտանոթային համակարգի աշխատանքի խնդիրներից հուսափելու միջոց, ճնշումը կարգավորող միջոց է վազքը, երկարատև վազքը էֆեկտիվ է նաև կենտրոնական նյարդային համակարգի համար փաստորեն։ Այսպիսով պետք է դուք ինքներդ ընտրեք, բայց սովորական գարնանային զբոսանքը եւս ճիշտ օգտակար կարող է լինել հատկապես հենց առավոտյան։ Իդեպ վերջերս լսեցի, որ հենց բանը սովորական քայլն է առաջին տեղում։ Այո, գերմանացի մասնագետը ասել, որ հենց սովորական քայլը առաջին ամենալավ միջոցն է։ Եվ հենց նույն գերմանացիների վերջերս կատարած հետազոտությունն էլ փաստում էր, որ աշխարհի չարիք համարվող քաղցկեղը չի հանդիպում նրանց մոտ, ովքեր առավոտյան 30 րոպե իրենց չեն խնայում և անպայման քայլելուն են տրամադրում, սովորական հանգիստ քայլելուն, առանց ստապելու ամենակարևորը։ Ինքներդ ընտրեք, թե ինչպես պետք է ճիշտ առավոտը սկսեք, և ամենակարևորն է մեր մաղթանքը, որ գարնանային յուրաքանչյուր առավոտ ձեզ համար բացվի առողջությամբ և իհարկե լավատեսությամբ ու լավ ինքնազգացողությամբ։ Մենք այս պայն առաջարկում ենք երաշխտություն և ասում հետաքրքիրն արժևում է։ Երուսայտողներ, սովորաբար գարնանը թեև գալիս է իր գեղեցիկ էմոցիաներով, թարմությամբ, բայց իհարկե նաև զգացում է հիվանդությունների սրացմամբ, իր հատկապես քրոնիկ հիվանդությունների սրացմամբ, իհարկե նաև ալերգիաներն է, չէ՞, ասում են, աշնան եւ գարնան ակտիվանում։ Եվ ծաղիկները սկսում են արդեն բողբոջման process-ը առաջանում է, այս ընթացքում էլ հենց ալերգիկ երևույթներն ավելի ցածր են։ Ծաղկի փոշին, կարնաճ թե կուսենց գույնը շատերի մոտ ալերգիկ երևույթներ առաջացնում, եւ ասում են հիմնականում ակտիվանում է սեզոնային Ա վիտամինոզը, շարժողական ակտիվության նվազում, արևային բարձր ակտիվություն ցերեկվա երկարելու հետ կապված, մթնորտային ճնշման հաճախակի դատանումներ, շրջակա միջավայրի ջերմաստիճանի անկարգություն, ինչը հանգեցնում է մերթ գեր սառեցման, մերթ գեր տաքացման և վերջապես օրգանիզմի բնական պաշտպանական ուժերի նվազում։ Քանի որ գարնանը հաջորդելու գալիս է ամառ, բարեկամներ, հատկապես հիգական սերը ձգտում է գարնանը սկսել դիետաների մի հսկայական պաշար, որովհետև ամռանը ձմռանը սկսում են արդեն ավելի շատ սնվել, դա պայմանավորված է նաև դրսում չքայլելու ցանկությամբ և անընդհատ տանը լինելու միտումն էլ ստիպում է, որ ինչ պատահի ուտես, ի վերջո նաև նոր տարին այս դեպքում իջ հետքերը թողնում։ Այսպիսով գարնանը ձգտելով դիետաների ամենասխալ բանն է, որովհետև իսկապես քրոնիկ հիվանդությունները սրվում են հենց գարնան առաջին հատված։ Աղեստամոքսային տրակտը, 12 մատյա աղի հիվանդությունները, հոգեկան ու ալերգիկ հիվանդությունները, մաշկի ներքին օրգանների քրոնիկ բորբոքային հիվանդությունները, վերանշված բոլոր հիվանդությունները զարգանում են հենց գարնան առաջին ետապում, այսինքն մարտ-ապրիլ ամիսներին, և որ եղանակային փոփոխությունն ավելի է ընդգծվում ձմռանից հետո անմիջապես։
Ինչ են խորհուրդ տալիս մասնագետները, ամենաառաջինը շարժունակությունն է եւ առողջ ու ճիշտ սնունդը, պետք չէ գարնանը պահել դիետա ամռանն ավելի հրաշալի տեսք ունենալու համար։ Եթե ինչ-որ բաներից պետք է հրաժարվեք, ասենք դրանք ճարպային որևէ տեսականի են ինձ ներկայացում, ուրեմն կարելի է փոխանել ուղղակի բոստանային տարբերակներով, այսինքն նաև բանջարեղենով փոխարինել, արդյունքում դուք գիրացման հետ կապած խնդիրներ չեք ունենա, բայց կունենաք ճիշտ եւ առողջ արսնդակարգ, քրոնիկ հիվանդություններից էլ հնարավոր կլինի խուսափել։ Ամենակարևորը, ինչպես հաղորդման սկզբում խոսեցինք, գարնանն ամենաճիշտ ժամանակն է առողջ ապրելակերպով զբաղվելու համար։ Մասնագետներն ասում են, որ տարվա ընթացքում գուցե պետք չէ նաև որոշակի հստակ գրաֆիկով զբաղվել սպորտով, բայց հենց գարնանը մասնավորապես այս ամիսներին եւ որ եղանակային սեզոնը արդեն իսկ փոխվում է եւ սեզոնային անցում գոյություն ունի, շատ օգտակար է, նույնիսկ պետք է եւ պահանջվում է, որպեսզի ավելի շատ շարժվեք եւ հրաշալի հնարավորություն է հենց առողջ ապրելակերպ ձեռք բերելու համար։ Եվ ամենակարևոր Անահիտ ջան, չենք որանում նաեւ հագուստի համար, դեռ մանկուց երեկը հիշենք, որ տատիկները, մայրիկները ասում են, չէ՞, որ չէ, ասում են այս եղանակին խապուսիկ է մի նայր արևին, որովհետև նաև իր հետ քամիներ է, սառնություն է բերում եւ շատ հաճախ զմռան այդ մեծ վակուումից, այսպես ասած, եղանակային վակուումից հետո, ցրտից հետո, երբ որ արևեն տեսնում, ոգևորվում են, միանգամից հագուստանում են, բայց այն շատ խապուսիկ է եւ կարող է հիվանդության պատճառ դառնալ։ Դրա համար չեն մռանում որոշակի էլի երկար պահել այդ տակակնելու գործոնը, որից հետո կարելի է նոր մի քիչ արդեն թեթևանալ։ Շատ դժվար է հատկապես, երբ ասում ես արև ու այնպես է, որ պետք է ազատպես կայոտաց, այո, պետք է հրաժեշտ տաս այդ արևին զուգընթաց արդեն վերարկուներին, ինչպես պայքարել, ամենակարևորը հիշեք, որ պետք է պահպանել, բոլորդ մաղթենք այս հատվածում ամենակարևորն իսկապես առողջություն, թեմայից ելնելով, եւ այս պահին առաջարկենք նաեւ վարսահարդարում հմու ձեռքերի շարժուձևին մի քանի րոպե ծանոթանանք, հետո կվերադառնանք տաղավար։ Սիրելի հեռուստատողներ, մենք տաղավարում ենք եւ ուզում ենք խոսել սնվելուց, շատերը սիրում են սնվել ոտքի վրա թե կանգնած, շատերը հանգիստ նստած վայելել ուտելը, բայց պետք է իմանալ, որ դրա հետ կապված են գիրանալ կամ պարզապես նույն կարգավիճակում մնալ օրգանիզմի։ Այն մարդիկ, ովքեր ոտքի վրա են ուտում կամ քայլելով են ուտում, նրանք գիրանում են, այսպիսին է նաեւ ամերիկացիների վիճակագրությունը, նրանք շատ զբաղված են օրվա ընթացքում եւ հիմնականում ուտում են ոտքի վրա եւ տեսնում ենք արդյունք, ունկա հիմնականում ամերիկացիների մեծ մասը 50%-ը գերության հետ կապված խնդիր ունի եւ դրա համար մասնագետները խորհուրդ են տալիս ուտել նստած հանգիստ վիճակում եւ մի շատ կարեւոր բան, նաեւ խորհուրդ են տալիս ուտել ինչ որ մեկի ինտերակցիայով եւ հատկապես սիրեցյալի հետ ուտել, որովհետեւ այդ ժամանակ ասում են, երբ որ դուք գեղեցիկ զգացմունքներով եք լսում, այդ ժամանակ քիչ եք ուտում։ Այո, ասում են, գիտես, այն այս հետաքրքիրը ասում է, որ սերոտոնինն է արտադրում այդ ժամանակ երջանկության հորմոնը, այո, եւ այդ ժամանակ կարծես նաեւ հագենում է զգացմունքը, շուտ ես հագենում։ Իսկ մեն, երբ որ մենակ ես ուտում եւ մտքերով ընկած այսպես ուտում ես ուտում, չես հասկանում կշտանում ես, կշտանում ես, այդ ժամանակ կարծես թե ավելի զգացմունքները նույնպես օգնում են շուտ հագենալուն եւ շուտ ես կարողանում հագենալ։ Այսպեսի բան։ Շատ հետաքրքիր է, հարգելի հեռուստատողներ, մասնավորապես սա չի վերաբերում այն պարագային, երբ մարդիկ եւ որ մենակ են լինում, նրանք առհասարակ խորշակ չեն ունենում, կան չէ այդպիսի մարդիկ իմ շրջապատում, որ հաստատ կան, որտեղ մենակ մի տեսակ չի ուտվում, գաղափարն է խոսում։ Այսինքն հակասական պատկեր է ստեղծվում նաեւ այն առումով, որ ասում են պետք է ուտելուց հետո սկսես քայլել։ Այդ դեպքում արդեն որոշակիորեն համատական տանելով առհասարակ պետք չէ քայլելով ուտել, եւ ուտելուց հետո պետք է նաեւ քայլել, պետք է չափ իմանան ինձ թվում է այդպես, թե սեփական կարծիքով ելնելով։ Ինչ անել, եթե ոչ միայն սննդի համար է պետք ուտել եւ պետք է նաեւ դիետայի անհրաժեշտությունը պահպանել, ինչպես ծիծաղում Էդգար։ Իշեցի տրամավորության հետ կապված ինչ-որ բան, ոչինչ քանդի չի, ասենք առաջ։ Իսկապես։ Իսկապես։ Հա, դու մտածում ես, թե ինչքան սուր է այդ տրամավանությունը։ Լավ, ես քիչ էլ թողեցի միտքը, հետո կասեմ, եթերից հետո ձեզ էլ կասեմ, հարգելի հեռուստատեղներ։ Ըստ էպիկորական փիլիսոփայության, նրանք կյանքից վերցնում են այն ամենը, ինչը սիրում են։ Առհասարակ գոյություն ունի այսպիսի փիլիսոփայություն։ Ըստ նրանց հարկավոր է գիտակցել, որ գոյությունն են իրենց համար վնասակար բաներ եւ որոնք արգելվում են, ուղղակի գոյություն չունեն։ Եվ նրանք հրաժարվում են դրանից շատ հաճախ հենց ստիպված լինելով, որովհետեւ չկա որ ուտեն եւ չկա որ նաեւ
կամքի ուժը դրսևորեն։ Հասարակ նրանք հաճույք են ստանում ոչ ասելուց, այժմ մենք ավելի շատ սիրադեմ պետք է պայքարենք, որովհետև պետք է բացառենք վնասակար երևույթների, գուցե նաև հենց խանութներում վաճառքի ելնելով։ Հիմա գովազդ չհնչի, բայց որքան էլ որ մարդիկ գիտեն, թե չիպսերը ինչ վնասակար ազդեցություն կարող են թողնել օրգանիզմի համար, միևնույնը նրանք մեծ քանակությամբ դա օգտագործում են։ Իսկ եթե լիներ որոշակի օրեն չէի գործոնը, ըստ այս փիլիսոփայության, ապա հասարակ առից չէր լինի խոսել։ Այսինքն չէր վաճառվի եւ մարդիկ էլ չէին առնի եւ մի շարք հիվանդությունների առջեւ չէին կանգնի։ Փիլիսոփայությունը դա է ասում։ Նաեւ գուցե թերևս կարող է նաեւ այն գործոնը աշխատել, երբ որ ասում են բան չի կարելի, մարդկանց մոտ ավելի շատ հետաքրքրություն է առաջանում։ Այն որ ասում են երեխային ասում ես ոչ, պետք է բացատրես ոչի պատճառը, չի կարելին ավելի գայթակղի չի հնչում։ Պետք է յուրաքանչյուրն ընտրի իր ծննդակարգը, բայց ամենակարևորը չմոռան առողջության մասին այս պահին։ Ռեժիսոր խնդրում եմ Սուշիրանի Անդրեասյանին են խոսքը փոխանցում Թանի Անդրեասյանի պատրաստած տեսանյութին։ Հարգելի հարստատողներ, Լիանան արդեն մեզ հետ է եւ տեսնենք ինչի մասին ենք խոսելու ամենամենաների շարքից։ Բարի լույս, Լիանան։ Բարի լույս։ Ինչպե՞ս ես։ Լավ եմ, շնորհակալ։ Ամենագարնանային օրն է այսօր, թե գարնանային։ Ես կասե ամենագարնան։ Դեռ գարնանային, դեռ կարծում եմ ամենաները արշավում են։ Այո, դեռ մայիսը։ Գարնանը իր ամբողջ այսպես հմայքով եւ շքեղությամբ դեռ չի բացվել։ Եվ այսօր ասում Գարունն է կրյաները շատացել են խոսանք կրյաններից, այո։ Եվ այսպես հսկա կրյաների մեջ ռեկորդակիր է համարվել Կալկաթայի գազանանոցում բնակվող 250 կիլոգրամ քաշ ունեցող կրյան, որի անունն է իդեպ Ադվայտա։ Այս կրյան մահվան պահին եղել է 256 տարեկան։ Երկու դար ապրել է այս կրյան։ Այո, ընդհանրապես կրյանները շատ երկարակյաց են, նրանց միջին են ապրում դրանից։ Կյանքի միջին տևողությունը ոչ բանի համար չեն ներվայնանում, հանգիստ պետք է ես ապրելու քիչ անջատում եմ։ Եկեք ենք ուղիղ 300 տարի։ Այո։ Իզուր չէ որ նրանք դանդաղաշարժեն եւ նրանց կյանքի միջին տևողությունը ամենաքիչը 150 տարի է տևում։ Ահա մեկ դար ամենաքիչը ապրում են կրյանները եւ ընդհանրապես հսկա կրյանները համարվում են ցամաքային սողուններ եւ բնակվում են հիմնականում Սելշեյան կղզիախմբի Ալդաբրա կղզում։ Այս կրյաները երկրագնդի ոչ միայն ամենաերկարակյաց կենդանիներն են, այլ ամենահին կենդանիներից են համարվում։ Նրանց բրածո մնացորդները ավելի քան 220 միլիոն տարեկան են եւ հիմնականում միշտ գիտնականներ շրջանում վիճաբանություններ են առաջանում, թե որոնք են եղել նրանց նախնիները։ Որոշ գիտնականների կարծիքով կրյաների նախնիները պերմյան կոտիլոզավրերն են։ Եվ նաև շատեր իհարկե գիտեն, որ կրյաները շատ երկարակյաց են եւ դարերով են ապրում, բայց շատ քչեր գիտեն եւ գրեթե ոչ ոք չգիտեն, որ կրյաները չեն ծերանում։ Այո, կրյաները չեն ծերանում, քանի որ ուսումնասիրելով երիտասարդ եւ մեծ տարիքի կրյաներին պարզել են, որ մտածողությունը նույնն է, նախասիրությունները նույնն են երիտասարդ։ Այսինքն կենսաբանորեն նրանք գրեթե միմյանցից չեն տարբերվում։ Այսինքն եւ 250 տարեկան կրյաների կազմում։ Այո, եւ երիտասարդ նաեւ նույն կենսաբանական։ Նույն թարմություն, նույն արագաշարժությունը, նույն ակտիվությունը, թե մեծերի մոտ։ Նույն ներքին օրգանները նաեւ բախտ ակտիվ լինել։ Գիտնականներ ուսումնասիրել են։ Ուսումնասիրել են նրանց ներքին օրգանները եւ տեսել են, որ նրանց ներքին օրգանների միջեւ գրեթե ոչ մի կենսաբանական տարբերություն չկա եւ նրանք հասնելով որոշակի տարիքի, հիմնականում հասունացման, սեռական հասունացման տարիքին հասնելուց հետո նրանց մոտ արդեն կանգ է առնում այդ ծերացման գործընթացը եւ նրանք մնում են երիտասարդ։ Այս է հիմնականում գաղտնիքը, որ կրյաները շատ երկարակյաց են եւ նաեւ գիտնականը եւս մի հետաքրքիր բան են պարզել։ Պարզվում է, որ կրյաների սիրտը իհարկե պատասխանելով նյարդային այդ իմպուլսներին երբեմն չեն բաբախում, այսինքն նրանց բաբախման այդ ռիթմը կայուն չէ եւ դրանով հանդես նրանք կարողանում են նորմալ ապրել եւ գոյատևել։ Գուցե դա էլ հենց նրանց երկարակյացության գրավականներից մեկն է, սիրտը դանդաղ է աշխատում եւ կարողանում է փոխանցել երկար շատ։ Իհարկե, եւ դա եւ նրանց այդ չծերանալու հենց փաստը ինքը արդեն հուշում է, որ նրանք իրոք կարող են ապրել
հավեր եւ ըստ գիտնականների նրանք կենսաբանորեն գրեթե անմահ են, սակայն եթե կրյաները չմահանային ընդհանրապես, երկրագունդ ամբողջովին լցված կլիներ կրյաներով, սակայն նրանք իհարկե մահանում են ոչ թե ծերանալու արդյունքում, այլ հիմնականում հիվանդություններից կամ որսի թիրախ դառնալուց կամ նման այլ պատճառներից։ Այնուամենայնիվ բնությունը, ինչքան էլ որ ժամանակաշրջանները փոխվում, բնությունը չի դադարում զարմացնել մարդկության։ Եվ լավ կլինի, որ մարդիկ էլ ունենան այս կրիայի հատկությունները եւ չծերանային։ Չծերանային։ Ես չեմ կարողանում ընդունել դանդաղաշարժ մարդկանց, դրա համար պետք է։ Միայն մի բան կարելի է, միայն այդ կարելի այդ գործոնը նրանց վերցնել, անմահություն։ Անմահություն։ Արդեն անհետաքրքիր կլիներ կյանքը ըստ իմ դրամաբանության։ Մնացեք մեզ հետ, հիմա կգանք։ Հայկելի հեռուստատեսներ, Բացենյակ շարունակում է աշխատել եթերում։ Գարնան 4-րդ օրվա Բացենյակի հյուրասրահդարձյալ 66 եւ սիրով պետք է ներկայացնենք մեր հյուրին։ Աշխանասանը Բացենյակի տաղավարում աշխատանքային ռեզերվներ մարզական կազմակերպության նախագահ, Սեղանի Թենիսի մարզիչ ու արդեն 3 տասնյակ տարիներ բարի առավոտ։ Բարի լույս։ Բարի լույս։ Ինչպե՞ս է։ Շատ լավ։ Ինչպե՞ս է սկսում առավոտներն առհասարակ, հատուկ մոտեցում կա ճիշտ ու կարևոր ձևով սկսելու համար ձեզ համար։ Առավոտները վերեմ կենում շատ վաղ, ցանկություն ունենալով մարզվելու, դուրս եմ գալիս, քայլում եմ, վարժություններ անում եւ վերադառնում տուն, որպեսզի սկսվի առօրյա կյանքը։ Դա թենիսի դամ չական կապ ունի թե զուտ անձնական առողջության համար։ Եվ այն, եւ այն։ Քանի որ տարիներ շարունակ զբաղվել եմ թենիսով, խաղացել ենք, մարզվել ենք, պարապել ենք, իսկ հիմա նաև կարելի ասել որպես առողջություն։ Շատ լավ։ Առհասարակ թենիսի առաջնություն եւ թենիս մարզաձևը ինչ մակարդակում է գտնվում մեր մոտ, մեր մարզում, մեր քաղաքում, ինչպես եք դուք աշխատում։ Մեր մարզում ունենք 3 մարզադպրոցներ, կոնկրետ Վանաձոր քաղաքում, որոնք ունեն սեղանի թենիսի խմբակներ։ Դրանցից են աշխատանքային ռեզերվներ մարզական կազմակերպությունը, համալիր մարզադպրոցը եւ տարոն համալիր մարզադպրոցը։ Միայն այդ 3 մարզադպրոցներում են, որ մեր քաղաքը ունի սեղանի թենիսի խմբակներ։ Ունենք խոստումնալից երեխաներ ունենք, շատ անգամներ մասնակցել են եւ հանրապետության առաջնությանը եւ մարզի եւ անգամ Եվրոպայի, անգամ աշխարհի առաջնության են մասնակցել մեր Տիգրան Մկրչյանը նախանցած տարի մեկնեց աշխարհի առաջնություն մեծահասակների հետ։ Հիմա էլ ունենք եւ փոքրիկներից եւ մեր մոտ կա դասակարգում մինի կադետ, կադետներ, պատանիներ եւ մեծահասակներ։ Ունենք լավ մարզիկներ եւ մինի կադետներում խաղացող եւ կադետներում այդ 4 տարիքային խմբերում մենք ունենք։ Ամենամեծ հաջողությունը, որ գրանցվել է ձեր սաների մոտ, ով է եղել, ինչ հաղթանակի գրանցվել։ Իմ սաների մոտ ունեցել եմ Միլենա Ասոյանն է եղել, Մերի Հովանիսյանը, Մերի Հովանիսյանը դարձել է Հայաստանի հաղթող, նաև 3-րդ մրցանակակիր, Միլենա Ասոյանը Հայաստանի 3-րդ մրցանակակիր, զուգախաղերով իրենք միասին զբաղեցրել են 2-րդ եւ 3-րդ տեղերը։ Ողջունում եմ, շնորհավորում ենք։ Շնորհակալություն։ Մերի Հովանիսյանը մեկնել է Եվրոպա, Մերի Հովանիսյան, Միլենա Ասոյան եւ նաեւ 2 հոգի, որը մեկը համալրել էր Երևանից, մյուսը մեր Բարսեղյան Անահիտներ համալիր մարզադպրոցից, 2014 թվականին մեկնեցին Ֆրանսիա դպրոցականների աշխարհի առաջնությանը մասնակցելու։ Դա տեղի էր ունենում առաջի անգամ, մրցումները հովանավորվում էր կրթության նախարարության կողմից։ Այդպիսով մեր Վանաձոր քաղաքի 3 երեխաները մեկնեցին Ֆրանսիա աշխարհի մրցումներին դպրոցականների մասնակցելու։ Հիմնականում դպրոցականների շրջանում տարածվածությունը մարզաձևի եւ արդյոք պատանիները նաեւ ավելի հասուն ներկայացուցիչներ են։ Չէ, դպրոցական տարիքի չի ասի, որովհետեւ դա կապված է գույքի հետ, որը որ մեր դպրոցներում, հանրակրթական դպրոցներում չունեն։
կամ կարող էի ունենալ 1 2 դահլիճ, ասենք, չբավականացնի այն առումով, որ դասերի ժամանակ չկարողանան դա անընդհատ օգտագործեն խաղը, դրա համար ոնց որ թերանում են առայժմ մեր դպրոցականները։ Այդ դպրոցականների թիմային առաջնությունները, եթե մենք համալրում ենք ոնց որ մյուս քաղաքներում, դա ասենք մենակ մեր Վանաձոր քաղաքում չի, համալրում ենք արդեն մեր սպորտսմեններով, էլի, մեր մարզիկներով։ Ուզում ասեմ, կոնկրետ մեր դպրոցները դեռ թույլ են, որպեսզի իրենց թիմը ի հայտ բերեն, էլի։ Հաշվի առնենք նաև այն, որ շատ դպրոցներ առհասարակ մարզադպրոց գոյություն չունի, որ մնաց նաև անհրաժեշտ։ Այո, ունեն շատ հանրակրթական դպրոցներ, որ դահլիճներ ընդհանրապես չունեն, ու դա շատ ցավալի է։ Ես ինքս աշխատել եմ թիվ 23 դպրոցում շուրջ 10 տարի որպես ֆիզկուլտուրայի ուսուցիչ, համատեղ մարզչական աշխատանքի, մինչև որ անցա նախագահի աշխատանքին, այնտեղ նույնպես դպրոցում դահլիճ չկար, երեխաները շատ, մի խոսքով, շատ ցավալի է։ Հիմա երեխաները, եթե հաճախում են մեզ մոտ, նրանք չեն կարողանում այն հասարակ վարժությունները կատարել, քանի որ իրենք դահլիճներ չունեն և ֆիզկուլտուրայի դասերը ոնց որ թե թերի են կատարվում։ Դա վերաբերվում է այն դպրոցներին, ովքեր որ դահլիճներ չունեն։ Կոնկրետ ձեզ մոտ դարքի է, որ թվականից, որ տարեկից սկսեց հետաքրություն տենիսի նկատմամբ։ Եվ ով էր առաջնորդողը։ Առաջնորդողը ես ինքս էի, զբաղվել եմ 5-րդ դասարանից, իմ առաջին մարզիչը եղել է Վանիկ Թովմասյանը, պարապել ենք երկրաշարժից առաջ Խիմզավոդի, մեր մարզադպրոցը, ինձ թվում է կհիշեք, Լողավազան կար այնտեղ, ծանրամարտի ծանրամարտ էին պարապում, ամշամարտ էին պարապում, և վերևի հարկում արդեն սեղանի թենիսներ, որտեղ որ ես սկսել եմ իմ առաջի քայլերը։ 2 տարի այդտեղ պարապելուց հետո ես անցել եմ Անժիկ Մալումյանի մոտ, մարզումներս անցեմ կացել Անժիկ Մալումյանի մոտ, հիմա ինքը չկա, մեր Հարութ Կրմեզյանի և Անժիկ Մալումյանի, մի խոսքով, իմ մարզումները անցեմ կացրել արդեն Անժիկ Մալումյանի մոտ։ Եվ 1985 թվականին, երբ որ ես արդեն վերջացրեցի, ավարտեցի դպրոցս, անմիջապես անցա մարզչական աշխատանքի, բայց համատեղ նաև ինքս խաղ եմ արել, մինչև 35 տարեկան հասակը։ Այդ ընթացքում և ասենք մարզվել եմ ինքս, և մարզել եմ իմ սաներին, ու մինչև առ այսօր։ Հետաքրքիր է, այն ժամանակ և հիմա կա տարբերություն հետաքրքրություն տենիսի նկատմամբ, դա նվազել է, աճել է, թե ուղղակի նույնն է։ Հետաքրքրություն չէ, ես կասեի շատ է նվազել, քանի որ մեր երևույթին պատճառը մեր ծնողներն են, որոնք չեն ցանկանում իրենց երեխաներին ուղարկել դա, ասենք մենակ սեղանի թենիսի չի, բոլոր մարզաձևերում էլ նկատվում են աճը արդեն պակասել է, բայց դե ունենք, փառք Աստծո, ունենք երեխաներ, որ գալիս են, ճանաչավ, մարզվում են, և ասենք նպատակային, որ իրենք դառնալու են բարձրակարգ մարզիկներ։ Հաջողություններից որոշակի օրենք խոսացինք, կապված իհարկե սաների հետ, այլ հաջողություններ, ձեռքբերումներ, կամ առհասարակ 2016-ի հետ էս պարագայում ինչ ակնկալիքներ ունեք, ինչ նախապլաններ եք կազմել արդեն իսկ։ 2016 թվականի հետ, այո, իրոք պլաններ ունենք, որովհետև շուտով մարտի 22-ից պետք է ընթանան մինի կադետների Հայաստանի առաջնություն, և մենք դա շատ լավ պատրաստվել ենք, ունենք փոքրիկներ, նրանք արդեն ոնց որ 2004 թվականից ցածր 12 տարեկան և փոքր տարիքը պետք է լինի, ունենք 8 տարեկան խոստումնալի երեխաներ, 8, 9, 10, սպասում ենք սրտի թրթիրով այդ օրվան, տեսնենք մեր աշխատանքը ինչքանով իրենք կգոհացնեն, և նաև իրենք իրենց ոնց կարդարացնեն։ Կպարզաբանեք կադետ, մինի կադետ, մեզ համար տերմինները մի քիչ օտար։ Ուրեմն ասեմ, այդ տերմինները դա ոնց որ 2-3 տարվա պատմություն ունի,
Հա, մեր ժամանակներ, ասենք, որ ես ինքսեմ պարապել, այդ ժամանակները այդպիսի բաներ չեղել, պարզապես, ասենք, տարիքային խմբերով բաժանվել են և պարապել են, մրցել են, իսկ հիմա դա տարիքային, 12 տարեկան փոքր, 12-ից 15 տարեկան, 15-ից 18 և 18-ից արդեն բարձր, դրանք համարվում են մեծերը, այսինքն մինի կադետները գալիս են մինչև 12, կադետները մինչև 15, մեր երիտասարդները գալիս են մինչև 18, 18-ից հետո արդեն գալիս է մեծահասակներ. Կան սպորտաձևեր, որ կարող են օգնել լրացնել թենիսի համար ավելի օգտակար գործակից միանշանակ, օրինակ մեր աշխատանքային ռեզերվներում կան միայն ոչ թե սեղանի թենիսի խմբակներ, այլ ունենք մշամարտ, բրոնզկամարտ, հանդբոլ, այ իրանք մշամարտիկները շատ են գալիս մեզ մոտ, այո, մեր հենց խմբի մշամարտիկները համատեղում են, համատեղել, ասենք, համատեղել չի կարելի ասել, պարզապես իրենց ոտքերի շարժումները, իրենց ասենք այդ արագությունը կարգավորելու համար գալիս են թենիսը անպայման իրենց շատ է օգնում, ու բրոնզկամարտիկներն են գալիս, բրոնզկամարտիկները աշխատում են ոտքերը եւ երկու ձեռքը, մեզ մոտ աշխատում է ոտքերը եւ մեկ ձեռքը, ասենք նաեւ դա է իրենց շատ օգնում. Կան, բոլոր սպորտաձևերն էլ, ովքեր ցանկանում են, գալիս են հատկապես մեր ասենք կազմակերպության երեխաները, բայց մյուսներն էլ, եթե էլի կցանկանան, խնդրեմ։ Ինչպես ինք ուզեք տեսնել առհասարակ մարդկանց հետաքրքրությունը ձգտումը դեպի այս մարզաձևեր, կապ չունի կոնկրետ թենիսը առհասարակ սպորտը դեպի, ինչպես ինք ուզեք տեսնել։ Առհասարակ սպորտը ինչն է պակասում, մարդկանց ծուլությունը, մարդկանց, մարդիկ այլևս չեն ուզում շարժվել, չեն ուզում զբաղվել ինչ-որ վարժություններ կատարելով, այնինչ դա բոլորի համար և մեզ և բոլորի համար դա շատ առաջնային տեղն է զբաղեցնում, ֆիզկուլտուրան, մարմնամարզությունը, հետո նոր դրանից հետո արդեն սպորտը, որը որ մեր քաղաքում, չգիտեմ, էլի եմ ասում, մեր ծնողները, սիրելի ծնողներ, ուղարկեք ձեր երեխաներին, մանավանդ մեր սպորտաձևը, սեղանի թենիսը, իրոք շատ գեղեցիկ սպորտաձև է, մարդիկ պատկերացնում են, որ դա չէ, կանգնած ուղակի ձեռքն է շարժվում, քայլում ենք սեղանի աջ կողմից ձախ կողմը, չէ, դա այդպես չի, դա շատ բարձ սպորտաձև է և շատ գեղեցիկ և շարժվում են մարմնի բոլոր մկանները, մեզ համեմատում են բրոնզկամարտի հետ, նորից եմ կրկնում, բրոնզկամարտում աշխատում է երկու ձեռք, ոտքեր մեր մոտ աշխատում է, ոտքերը պարտադիր և մեկ ձեռքը, այնպես որ մեր սպորտաձևը հեշտ սպորտաձև չէ։ Երևի թե հեշտ սպորտաձև գոյություն չունի նաև, այո, անպայման, այսպես պետք է նվիրվես և արդյունքում ինքը քեզ տալիս է առողջություն կաններ, չէ՞, ցանկացած սպորտ։ Այ, ուզում էին նշել, որ իմ ամենասիրելի սպորտաձևերից մեկն է, թե ոչ ամենասիրելին, և հետարքիր է, երբեմն տեսել են, որ նաև խաղում են 4 հոգով, դա սպորտաձևի մեջ մտնում է, թե ուղղակի նախասիրություն է եղել, չէ, նորմալ, չէ, դա նույնպես որպես մրցման ձև է, ունենք զուգախաղ և խառը զուգախաղ, հիմա խառը զուգախաղ, այսինքն խաղում են տղա աղջիկ, զուգախաղը խաղում են աղջիկ աղջիկ, տղա տղա, հիմա զուգախաղերը դեռ անց են կացնում, բայց խառը զուգախաղը չգիտեմ ինչի է, այլևս մեզ մոտ դեռ հլա ակտուալ չէ, դուրս է եկել, բայց մենք մեր ժամանակ խաղ են կարել և խառը զուգախաղ և զուգախաղ, հիմա միայն անհատական թիմային և զուգախաղերն է մրցումներին։ Քանի որ մենք արդեն իմացանք, որ առաջիկայում պատրաստում եք ձեզ համար շատ կարևոր միջոցառման, մաղթում ենք, որ հաջողություններ լինեն, որ ձեր սաները իսկապես պատվով պահեն թենիսի անունը նաև, և ձեր խոսքը խնդրեմ, քանի որ ժամանակահատվածն էլ մոտենում է արդեն իրավարտին։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել ձեզ հրավերի համար, ցանկանանք բոլորը լինեն առողջ և լավ մարզավիճակում։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն, մենք էլ շնորհավորում ենք Գարնանային տոների կապակցությամբ։ Շնորհակալություն, ես նույնպես։ Իսկապես հրաշալի գեղեցկություն և մաղթում կանացի երջանկություն։ Շնորհակալություն, նախապես շնորհավոր կանաց միամսիակը։ Այո, շնորհակալություն, ես նույնպես ցանկանում եմ ձեզ շնորհավորել։ Էդգար ջան, քեզ չէ, ինձ։ Անայի ջան, Անայի ջան, քեզ։ Շնորհակալություն։ Միշտ լինես գեղեցիկ, միշտ լինես ժպտադեմ, ժպիտն է, որ գեղեցկացնում է մարդուն։
Շնորհակալություն։ Ձեզ էլ մաղթում ենք միայն հաջողություններ, հաղթանակներ ու դարձյալ սպասում ձեզ մեր տաղավարում։ Շնորհակալություն։ Հաջողություն։ Հարգելի հեռուստատեսողներ, իսկ դուք մնացեք վատ սենյակի հետ, այս պահին երաշխիքն եք եթե։ Շատերը սիրում են ծաղիկ նվիրել, շատերը սիրում են ծաղիկ ստանալ, բայց այն մարդիկ, ովքեր նախընտրում են ծաղիկը, թե տվողների, թե ստացողների դեպքում կոնկրետ ունեն, մարդիկ մասնագետներն ասում են, որ ունեն կոնկրետ բնավորության գծեր, թե հատկապես որ ծաղիկն եք ընտրում։ Եթե դուք ընտրում եք կակաչ, այդ դեպքում ասում են, որ կակաչ ընտրող մարդը արտառոց անհատականություն է, կյանքը երում է նրա մեջ եւ նա ունի շատ տաղաններ եւ ձգտումներ։ Կակաչը ունի արպեսնող հատկություն, ինչպես կակաչի սերմերը, կարող եք դուք բոլոր մարդկանց մեջ շատ հիշվել եւ տպավորվել մարդկանց մոտ, բացի դրանից կակաչը նաեւ խորհրդանշում է երկար հիշողություն։ Վան Գոգը հանդիսանում էր իրիս ծաղիկի ամենամեծ երկրպագուն նրա նկարներում եւս գերակշռում է այս ծաղիկը։ Իրիս թարգմանաբար նշանակում է ծիածան եւ ծիածան նախընտրող մարդիկ ավելի շատ երևակայության տեր մարդիկ են, նրանք ստեղծագործ արարածներ են եւ թարգմանաբար նշանակում են նաեւ Եգիպտ տերենից նշանակում է նաև հոգևոր հարուստ աշխարհ։ Եվ գուցե սրանով է պայմանավորված, որ եկեղեցիների բակերում հաճախ իրիս ծաղիկի են հանդիպում մարդիկ։ Բայց իրիսի սիրահարները, հարգելի բարեկամներ, նաև շատ թույլ կողմեր ունեն։ Ձեր հաց համար դժվար է յուրաքանչյուր համակարգն ու առօրյան եւ դժվար են ադապտացվում շրջապատին սեփական սկզբունքների պատճառով։ Դուք դժվար եք պահում նաև ձեր խոսքը, քանի որ չգիտեք վաղը կամ ինձ ես որ կողմը կտանին։ Իսկ դրան հակառակ հենց վարդակակաչը ունի հարմարավետության զգացում եւ նա ասում են, որ երկիր տեղափոխել են շատ ամուր արմատներ եկցել այնտեղ եւ ասում են, որ կարողանում է հարմարավետ միջավայր ստեղծել եւ նման մարդիկ, ովքեր ընդում են հենց ցյուլպանը, վարդակակաչը ասում են, որ տարբեր տեղեր սիրում են ճանապարհորդել եւ նրանք կարող են այդտեղ հաստատվել, ադապտացվել տվյալ մշակույթին եւ իրենց համար հարմարավետություն ստեղծել։ Նրանք, ովքեր ընդում են այդ ծաղիկը, շատ են սիրում ճանապարհորդել, բայց նրանք շատ են կապված իրենց տանն ու ընտանիքին, նրանք շփման մեջ հաճելի մտածկոտ եւ շատ զգայուն մարդիկ են։ Իսկ հա վարդի սիրահարներ բոլոր ժամանակներում վարդը հարգելի հեռուստատեղներ համարվել է սիրո ու կրքի ծաղիկ։ Եվ բոլոր ժամանակներում էլ վարդ նախընտրողները եղել են սեփական մտածումները մշտապես պահող ու գնահատող անձնավորություններ։ Իզուր չէ նաև, որ վարդը խոսում է ավելի ռոմանտիկ եւ ավելի նույնված մարդու տեսակի մասին, եւ նրանք շատ դժվարությամբ են ընտրություն կատարում, բայց նաեւ շատ սկզբունքային են իրենց ընտրության հարցում։ Իրականում վարդի սիրահարները նաև հնաոճ են հաստատում անցկաց մունքներում եւ հավատում են մարդու ամենալավ կողմերին, որովհետեւ անկախ փշերից նրանք լավատես են։ Եվ յուրաքանչյուրի մեջ վարդի սիրահարները կարող են վերցնել հենց մարդու ամենաթաքնված բնավորության գծերը։ Բա այսպեսին են վարդ սիրողները։ Հաջորդը վերջինը Շուշանն է այս պարագայում եւ ասում են, որ այն Աստվածուի հին հունական Աստվածուի հերայի կատից է առաջացել եւ ասում են բոլոր դարերում մարդիկ շատ հարգանքով են վերաբերվել Շուշանին եւ հենց այդ մարդիկ էլի ասում են, որ իրականում հասարակության մեջ շատ հարգանք վայելող մարդիկ են, հարգանք եւ վստահություն են շրջապատում, նրանք շատ բարի են, լավ խորհուրդներ են տալիս եւ կարողանում են ներել։ Բացի այս ամենից ծաղիկ ընտրող մարդիկ ունեն անգերազանցելի ճաշակի ոչի զգացում, սա շատ հետաքրքիր է։ Այս ծաղիկ ընտրողները տարբերվում են հարաբերություններում հաստատակամությամբ։ Ցերի բարեկամներ, հիմա արդեն դիզայներական մոտեցումները ներկայացնելով ավելի նորաձև է դարձել խոլորձի արկայությունը ծաղկե փնջերում։ Եվ խոլորձը որպես ցանկարի ծաղիկ բնավորության տեր մարդը միայնության ձգտող է, նա հաճախ է սիրում ոչ աղմուկոտ տեղերից փախչել, փակվել պատուհանի մոտ եւ ուղակի լսել երաժշտություն։ Նրանք ավելի շատ մելանխոլիայով տարված ներկայացուցիչներ են, բայց այդ ամենայնիվ նրանց կարելի է վստահել, ահա այսպիսին են նաեւ խոլորձի սիրահարները։ Թե որքանով են ձեր սիրելի ծաղիկները պատմում ձեր բնավորության մասին, սեփական տեսակետից ելնելով կարող եմ ասել, որ կա այն ամենայնիվ որոշակի կապ կարելի է նկատել։ Իսկ դուք դատողությունը մնում է արդեն իսկ ձեզ։ Բայց կարևոր է, որ մնաք մեզ հետ, չէ՞, 6 կադր։ Անշուշտ, անշուշտ։
Սիրելի բարեկամներ, շատ կարևոր է, որ թե յախմության գործում մեծ դեր ունենան նաև ուրցը, որովհետև այն մի շարք կարևոր հատկանիշներ է իր մեջ պահոնակում եւ աշխարհի տարբեր երկրներում եւ տարբեր երկրների տատիկները դա գրի են առել։ Մենք այս պահին ողջունում ենք տատիկի դեղատոմսում մեզ հետևող մեր բոլոր հեռուստատիտողներին եւ իհարկե մեր բոլոր տատիկներին։ Հատկապես տատիկներին եւ պապիկներին։ Այո, մեծահասակներին առհասարակ։ Բուխարիա օինակ ուրցը համարվում է եւ նշանակում է բրոնխիալ ասթմայի վատ ախորժակի մաշկային մի շարքի վանդությունների կարևոր օգնական է եւ ասել է թե նրանց համար 911-ը։ Ինչպես նաեւ նյարդային հիվանդությունների դեպքում կարելի է հրաժարվել, եթե կա հենց ուրց։ Գերմանիայում այն նշանակվում է հազի եւ վերքերի բուժման պարագայում, իսկ ահա Ֆրանսիան որպես հակասպապաստիկ հակաճիճվային վերքամոքի հյուսվածքների համար վերականգնող լավագույն միջոց կարող է հանդիսանալ եւ կոտրվածքների դեպքում եւս օգտագործում են ֆրանսիացիները ուրց։ Նշվում է նաեւ, որ թուրմը կանխում է երեխաների փորկապության առաջացում, իսկ հա Ավստրիայում ուրցը կիրառում են գաստրիտների եւ դարձյալ ճիճվակրության ժամանակ, ինչպես նաեւ որպես հակացնցումային եւ հակահակաախտահանող միջոց։ Ագին հակաբաներ ունի։ Եվ առհասարակ ամենակարևորն այն է, որ գրեթե բոլորին այն կարելի է եւ որևէ ռիսկային գործոն չի պատնակում իջ մեջ, եթե ճնշումը իհարկե։ Բայց այստեղ շատ կարևոր բայց կա, ինչպես յուրաքանչյուր բանի չարաշահման դեպքում պետք է նույնպես զգուշանալ սիրելի հեռուստատեսողներ ուրցի չարաշահումից, օգտագործման չարաշահումից, որովհետեւ այն կարող է հանգեցնել վահանագեղձի հիպոֆունկցիա, այսպես են գտնում մեր, այսպես են համարում մեր դեղագետները։ Հայաստանում դեղաբույսը համարվում է որպես մարիասպան, հակաբորբոքիչ, հանգստացնող եւ ախորժակը լավացնող միջոց է բուլղարացիների։ Նրանք ասեմ հակառակն են, չէ՞ ասում։ Այո։ Ահա։ Նրանք հակառակն են ասում, որ պետք չէ, նրանք ովքեր վատ ախորժակ ունեն, նրանք պետք է քիչ ուտեն։ Ահա։ Ըստ նրանց։ Իսկ սկզբարի հակառակը։ Դա գուցե հենց դրանց մոտ, բայց մեր գուցե մտնոլորտում, մեր սննդակարգում գուցե հակառակ ազդեցություն։ Դե բուղարացիները սարերում, անտառներում լավ ախորժակ չեն ունենում, իսկ ուրցը հենց այդտեղ է չաճ։ Բայց ընդհակառակը սարում, քանի որ օդը մաքուր է, ավելի մարդ ախորժակը բարձր է։ Քարշ ես տրամաբանության հետ կապված կփաստը շրջում եմ դեպի քեզ, ես նին բաների ասում։ Այն լանոյն կիրառվում են ուրարտի եւ երիկամների հիվանդությունների, նևրալգիաների, հոդային ախտահարումների, բրոնխիալ ասթմայի ժամանակ։ Արևմտաեվրոպական մի շարք երկրներում դեղաբույսն օգտագործվում են գաստրիտների համար հազի, այն մեկը կանցնեն գլխացավերի, գլխի մաշի թեփոթության, մազաթափության, ռադիկուլիտի, հոդացավերի անթամալուծության, էկզեմայի ժամանակ։ Տեսեք, ահա թե ինչքան հարուստ հատկությամբ է ուշտված ուրցը։ Ժողովրդի մեջ ընդունված է այն կարծիքը, որ ուրցը խոտաբարձի ձևով դնելու գլխի տակ քնելու վրան առողջարար է եւ երկարացնում է կյանքը։ Ասում են նաեւ, երբ փոքրիկների աչուկները ճպրոտում են, հա, եւ որ որոշակի խնդիրներ են առաջանում, այդ դեպքում են նրանց բարձի մեջ ներառում հենց ուրցը, ասում են, որ այն բացվում է տեսանելիությունը։ Եվ հարգելի հեռուստադիտողներ, պետք է ուղղակի հաշվի առնել, որ ուրցը շատ կարևոր է որպես ոչ միայն թեյի միջոց, լավագույն թեյը, որպես բույս, այլ նաև շատ օգտակար հատկություններ է իր մեջ պարունակում, հաճախ օգտագործեք այդ փոքրիկ բույսը, որքան էլ որ փոքրիկ է, ասել է թե փոքրիկն էլ ոսկի է, չէ՞, չէ, ոսկին էլ փոքրիկ է։ Էական չէ, անցիր առաջ, անցեմ առաջ։ Մեկ է ամեն դեպքում դժվար կարողանաս հիմնականը այսպես ձևակերպել միտքը։ Իսկապես։ Կարծում եմ Ախրս սխալ ես կարծում, մնացեք մեզ հետ սիրելի հեռուստատեսողներ ջան։ Եվ նաև օգտագործեք ճաշի մեջ։ Հարգելի հեռուստատեսողներ, մի քանի հետաքրքիր մտքով էլ եզրափակում ենք այսօրվա մեզ տրված եթերաժամը եւ խոսում մի քանի կարևոր աֆորիզմներից, որոնք գուցե նաև կյանքի համար իսկապես հետաքրքիր են։ Դատեք աչքերս, ժպիտս, հագուստս, դատեք արտաքինս, ինչպես ուզեք, բայց երբեք մի դատեք հոգիս, դուք այն չգիտեք։ Մարդն իմաստություն եւ փորձառություն ձեռք է բերում իր կյանքի ընթացքում, բայց հասկացողություն վաղ մանկուց։ Մենք իրար հետ ավելի քաղաքավարի ենք, քան անկեղծ։ Կան մարդիկ, սա ավելի շատ հումորային եւ թե միթե, կան մարդիկ, ովքեր նման են ամպերի, երբերանում են օրը պայծառ է դառնում։ Հայրենիքը ոգեղեն, միակ աղբյուրն է առանց որի կկորցնես քո ոգեղեն ինքնությունը։ Ինչ ովի ոչինչ, թող ապրի ոչինչ, ասում էր Սևական։ Ձրանում ենք, երբ էլ բան չկանել ու նա ուզում է մանկանալ ձեր հասակում, նա դժբախտ է, նա հասկանում է, որ կյանքը ոչ թե վեր բարձրանալու համար է, այլ բարձրունք ստեղծելու։ Եթե ուզում եք ձեր մասին լավը խոսեն, մի խոսեք երբեք ձեր մասին լավը, Պասկալ։
Եվ կարծես թե ամենակարևոր մտքերը պետք է ինքներս հասկանանք եւ ինքներս ըմբռնենք, թե որքանով են մեզ հոգեհարազատ, որքանով ոչ, բայց կարևորը հիշենք գլխավոր պայմանը՝ լավատեսությունն է, որ յուրաքանչյուր մտքին կամ թև է տալիս կամ այդ թևերը կտրում։ Անշուշտ յուրաքանչյուր իրավիճակի կարելի է նայել, յուրաքանչյուր պատկերի կարող են նայել թե հորոտեսությամբ, թե լավատեսությամբ։ Ինչու՞ չեն դրել լավատեսությունը, երբ որ հորոտեսությունը ոչ մի դրական արդյունք չի տալիս եւ ոչինչ առաջ չի մղում։ Իսկ լավատեսությունը թեթեվացնում է հոգին եւ կարողանում ենք ավելի գեղեցիկ նայել ապագային եւ ուժերով լցված այսպես։ Դե ինձ այսպեսիներ այսօրվա մեր բացենյակը, թող մարտի 4-ի ամբողջ օրը յուրաքանչյուրակ ընթարթով անդար ձեզ բերի միայն սեր, երջանկություն ու գարնային դրամանդրություն, թող գարնանային լավ ինքնազգացողությամբ էլ ավարտվի օրը։ Այսպիսով մենք ասում ենք ձեզ հաջողություն, իսկ դուք շնորհակալ եք հետևել Ֆորտունա Մազյանի եթերին, այսօր ծասամ աշխատեցին Էդգարը ու ես։ Եվ ինչ ես կասեմ, հաջողություն, ուզում շնորհավորել բոլոր այն մարդկանց, ում ծննդյան օրն է այսօր, կամ գուցե գեղեցիկ տարեդարձ ամուսնության, կամ գուցե կնքի առողջություն, մի խոսքով ում համար կարևոր նշանակալից օր է, ասում ենք շնորհավոր եւ մնացեք բարի։ Կհանդիպենք հաջողություն։ Հաջողություն։